ես որ ես Ամերիկայում մենակ եմ ապրել։ Ու սովորել եմ մենակ ապրելուն։ Էն ուրիշ էր։ Ինչով էր ուրիշ։ Ու գիտեիր որ կա մեկը որ միշտ քո կողքին է։ Ու նեղության պայն միշտ քեզ օգնության կհասնի։ Հիմա գիտեմ որ այդ մեկը չկա։ Ու ես մենակ եմ։ Դու մենակ ես։ Մենակ եմ։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը կողքիս լինի, եթե չկա մամատ, ուրեմն դու միշտ մենակ ես։ Ես խոստումներ չեմ սիրում տալ, չեմ ուզում ասել, սա կանեմ, նա կանեմ, բայց ուզում եմ, որ դու իմանաս, որ ես միշտ կամ, քո կողքիդ եմ, անգամ եթե դու չուզենաս, որ ես կողքիդ եմ։ Ալեքս, իջնենք։ Իջնենք։ Արի մի անգամից ասեմ, որ հետո իրար հետևից ընկնել չլինի։ Սպասիմ, իրոպե, ինչ իրար հետևից ընկնել։ Միշտ իմ հետևից են ընկնում։ Ես երկար մտածեցի ու հասկացա, որ չեմ կարա այդ գործ անել։ Դու մտածեցիր ու հասկացար, թե քեզ ասացին, որ դու տենց մտածես։ Դրանք տարբեր բաներ են։ Արի փորձենք իրար հասկանանք, հա։ Հիմա ինչ կապ ունի, ես մտածեցի, ինձ ասացին։ Մերսի առաջարկի համար, բայց ես չեմ կարա այդ գործ անել։ Էդ իմը չի։ Փաստորեն փող աշխատել է քոնը չի։ Դե հա, դու սովոր ես չէ արեգի հետևից միշտ վազես։ Նորմալ խոսա։ Նորմալ խոսում եմ, ոտ ես մեկնում մեկի հետ, ով ոչ մի բանի կարիք չունի։ Նրանք ենքան փող ունեն, որ արեգը իրա սաղ կյանքը ոչ մի բան չանի էլ, ապահով կապրեն։ Դու ինչ ունես։ Ինչ որ ունեմ, քեզ ինչ։ Արսեն, լավ իմացի, եթե փող չունենաս, ոչ ընկեր կունենաս, ոչ առավելևս ընկերուի։ Իսկ ես տեսնում եմ, թե դու ոնց ես աչքերդ վրացնում Անիի հետևից։ Այդ արդեն քո գործը չի, Արտակ։ Էլի իմ գործը չի, ես մարդկայնորեն ուզում եմ օգնել։ Բայց դու գիտես, լավությունը տեղ չունի էլի, մարդունել առաջարկես փող աշխատի ասի չէ։ Ապրես ամեն դեպքում։ Արտակի տարբերություն քեզ, ինձ այդ կեղտոտ փողերը պետք չէ։ Կտեսնենք քանի։ Արտ ջան, ստեղ եմ։ Բարև աշխա, չթողեցի պարապես։ Ոչինչ, հետո կպարապեմ։ Ինչ կախտեր։ Արի գնանք միտը նստենք, համ կխոսանք, համ էլ մի բան կխամենք։ Արդեն նախաճաշել ես։ Չէ, լը։ Լավ էլ ինձ ասա դնամ ինչ ա եղը։ Մենք պատմության մեջ եմ ընկել, որ չգիտեմ ոնց եմ դուրս գալու։ Դե արդեն հասկացա։ Հենց զանգեցիր, հասկացա, որ մի բան եղել ա։ Մոտա որ արդեն գիտեմ ինչի հետ ա կապված, ավելի ճիշտ ում հետ ա կապված։ Չգիտեմ ինչ ասեմ, ես այդ գոնկեքից ոնց պրծանեմ, ճիշտ է նենց չի դուրս չի գալիս, ուղղակի Ալեքսին արդեն խոսք եմ տվել, որ էլ չեմ գնալու։ Լավ, աշ, խնդիրը ո՞րն է։ Պայմանագիր եմ ստորագրել ու ինձ մարդա պետք, որ խորհուրդ տա։ Կարամ չորով չանեմ, բայց չգիտեմ այդ ամեն ինչի ինչ հետևանք կունենա։ Կարա ավելի խորանա այս պատմությունը ու պապային հասնի, որ ես այդ ամեն ինչը հենց եղավ, ես ինձ հեչ լավ չեմ զգա, չգիտեմ ինչ անեմ։ Դու որ մի բանի տակ ստորագրել ես, գոնե կարդացել ես։ Բարև։ Բարև։ Լսում եմ։ Եթե սենց ես խոսելու, դժվար խոսակցությունը ստացվի։ Չհասկացա, ոնց պետք է խոսեմ։ Դու զանգել ես, կանչել ես։ Չնայած ես լավ հասկանում եմ ես ամեն ինչը որտեղից է գալիս, ու լավ հասկանում եմ, թե ուր է գնում։ Ամրան ամենաթեր, ամենասպասված ամերիկայի ծրագիրը հայերի կողմից սիրված Կալիֆոռնիայի լավագույն ամերիկասրահներից մեկում։ Հունիսի 29-ին հայկական փոփ դիվա Իվետ Ամուկության և Ռեին Գաղնացյան։ Հիթեր դարձած երգեր, անմոռանալի երեկո։ Բաց չթողնեք շքեղ և ամենագունեղ երեկոն։
Եվ սա դեռ ամենը չէ։ Ուշադրություն, բոլոր նրանք, ովքեր կգնեն բացառիկ այս համերգի տոմսերը, նրանց սպասվում է հատուկ անակնկալ Յամավայի կողմից։ Այցելելով Յամավա, գրանցվեք, ձեռք բերեք հատուկ քարտ, ցույց տվեք ձեր համերգի տոմսը և ստացեք մինչև $250 խաղալու գումար։ Շտապեք, հունիսի 29-ին հանդիպում ենք Յամավայում Իվետա Մուկուչյան և Ռեինկարնացիա, բացառիկ և աննախադեպ երեկոյի շրջանակներում։ Գլխավոր հովանավոր LA Solar Group, մեր տանիքի տակ դուք ապահով եք։ Հովանավորներն են Sherman Way, Mark. Չենք հանդիպի, երաժշտություն ու սեր, շատ սեր, միայն մեկ երեկո հանրահայտ ու սիրված երգչուհու հետ։ Ակվակալենտեի հանրահայտ The Show դահլիճում հուլիսի 13-ին կկայանա Սիրուշոյի սիրային երգերի երեկոն։ Այս համերգի տոմսերը Հայաստանում սպառվել են հաշված ռոպեների ընթացքում։ Իսկ հիմա այդ սիրառատ երեկոն կարող են վայելել Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները։ Հուլիսի 13-ին, ժամը 18:30-ին, միայն մեկ օր, հատուկ ձեզ համար։ Ես քեզ ընդհանրապես մի հարց ունեմ։ Ինչի՞ մեծ սենց վարվեցիր։ Այսինքն սենց վարվեցիր, ո՞նց եմ վարվել։ Ես քո հանդեպ անհարգալից եմ եղել։ Քեզ վիրավորել եմ։ Չէ։ Կոպտել եմ։ Չէ։ Այդ դեպքում ո՞նց եմ վարվել։ Քո համար նորմալ է ինչ կատարվել է մեր մեջ։ Բայց ի՞նչ տարօրինակ բան կա այդտեղ։ Աստված տղամարդուն ու կնոջը ստեղծելա, որ իրար հետ ֆիզիկական կապ ունենան։ Իսկ նորմալն է, որ մենք միասին գիշեր ենք անցկացնում ու դու ինձ տանում ես մեր տուն։ Հա, բայց դա քո տունը։ Լավ, մի հարց եմ տամ։ Իսկ քո համար նորմալ է, որ դու հաջորդ օրը ուրիշի հետ ես։ Հա, ի՞նչ կա այդտեղ տարօրինակ։ Նոր ասացի, տղամարդքին դու չեմ հասկանում, չգիտես, մեծ աղջիկ ես, չես հասկանում։ Էն ի՞նչ տեղի ունեցավ, քո համար ընդհանրապես ոչ մի նշանակություն չուներ։ Դու չեմ հասկանում, ոչ մի զգացմունք չունես։ Իսկ դու ունես։ Ես ինձ կորցրել եմ։ Այսինքն քեզ կորցրել ես։ Ուզածդ ի՞նչ ա։ Սյուզի, հենց սուքը տավարտես, դուրս արի սուրջ դիր խմենք։ Սյուզի, Սյուզի, քո հետ եմ։ Մերի ի՞նչ ա եղել։ Իսկ լսեցի ձեզ։ Այսինքն ես համ գիտեմ, որ Ալեքսը նման բաներ չի սիրում, համ էլ անում եմ։ Բայց ո՞վ ասեց, որ Ալեքսը չի սիրում։ Ալեքսը ինձ դուրս արեց տնից։ Անհնար ա, անհնար ա, բանից արի ներս գնանք։ Էմիլի, արելի։ Բարևձ։ Բարևձ։ Ես դուք եք շուտակել, հա՞։ Մենք գիտենք, որ ստեղ կլինեք։ Ես չեմ ուզում, որ Էմիլին գնա իր տուն։ Առայժմ սխալ արի։ Չպետք է դա լինի։ Չասեմ, ես էլ չեմ ուզում, այդ հիմա այդ երեխան, որ ուզում է գնա, հո չենք բռնանալու։ Իրերը հավաքել ա, որոշել ա ստեղից միանգամից գնա տուն։
Բայց այդ բանը ապրել կլինի։ Չգիտեմ ոնց այդ պահեմ։ Էմիլի ջան, ոնց ես։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Ես հասկանում եմ, որ սա հարմար տեղ չի։ Բայց մենք պետք է խոսենք։ Ինչի մասին խոսենք։ Ես մնալու եմ այստեղ։ Նկատի ունեմ Երևանը։ Դա ձեր իրավունքն է։ Իմ հետ դուքով մի խոսի։ Մենք հարազատ մարդիկ ենք, Արյունակից բարեկամ։ Հիմա այս պահին հասկացաք, որ Արյունակից բարեկամ ենք։ Ես ուզում եմ, որ դու ինձ հետ ապրես։ Կներեք, բայց ես տուն ունեմ։ Իմ տանը ես կապրեմ։ Էմիլի, մենք հարազատներ ենք։ Քեզնից բացի ես ուրիշ ոչ մի հարազատ չունեմ։ Դու էլ ինձնից։ Ես հասկանում եմ, որ մենք իրար չենք ճանաչում։ Այսքան ժամանակ չենք շփվել։ Բայց հիմա կարող ենք դա ուղղել։ Ուրեմն այնքան էլ հարազատներ չենք, որ չենք շփվել։ Իմ մաման միշտ տխուր էր։ Միշտ լացում էր։ Չէր հասկանում ինչն է պատճառը, որ իր քույրը իրանից երես է թեքել։ Դա ձեր գործն է իհարկե։ Բայց ես չեմ ներում այն մարդկանց, ովքեր մամայիս ցավացրել են։ Всё, փակվեց այդ գործը։ Ես էլ արտակի այդ կապչունը։ Այդ գործի մեջ մտնելը հեշտ է, դուրս գալն է դժվար։ Ես դուրս եմ եկա։ Արտակին ասացի, ո՞նա ինչ պիտի անի։ Դենց էլ համաձայնվել է։ Հա, համաձայնվեց։ Դե ո՞ զորով չի դնելու ապրանքը ձեռս, ասի ծրի։ Ուրախ եմ, որ այդ ապուշի սպրծել ես։ Մնում է նորից հեշտություն չանես։ Հո, երեխա չեմ։ Գնանք։ Դե էլ ուր գնանք, դասը արդեն վերջացել է։ Համեն որ գնանք, չի թողելու ներս մտնենք։ Ես չէի ուզի բացակայինք։ Ամյուս ժամին կնստեք։ Դու մտածի անին ինչ ես ասելու։ Կասեմ կներես, եթե պետ լինի տուն է կգնամ, որ հետ կխոսեմ։ Այդ հետո կորոշենք, որ նա ճիշտ է։ Դու հիմա մտածի անի հետ խոսելու մասին։ Անպայման կխոսեմ։ Ես քեզանից ոչ մի բան չեմ հուզում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչ եղավ իմ հետ։ Ինչ եղավ քո հետ։ Ինչ ողբերգություն ես սարքել։ Մենք պարզապես իրար սիրել ենք։ Հա։ Դու հաջորդ օրը ուրիշի հետ ես։ Լսի, մենք մի օր ենք իրար հետ անցկացրել ու դու արդեն հարցեր ես տալիս։ Ես ում հետ ուզեմ կքնեմ, ես ազատ մարդ եմ։ Չէ, իզուր եկա։ Մենք ընդհանրապես իզուր ենք խոսում կներես։ Ես եմ մեղավոր։ Մենք շատ լավ օր ենք ունեցել։ Ու ես դեմ չեմ լինի, եթե եւս մեկ անգամ նման օր ունենանք, բայց դրանից ավել ոչ մի բան ես չեմ կարող քեզ առաջարկեմ։ Ես մի անգամ որ իրար հետ քնել ենք, դրա համար չեմ ամուսնանալու քո հետ։ Մոռացի, տենց բան չկա։ Լևոն, եթե դու այս աշխարհի վրա միակ մարդը լինես, ես քո հետ չեմ ամուսնանալու։ Ոնց որ թե էլի եմ այդ լսել։ Բայց մի օր հետո զանգեցիր ու գիտես որ բանա այն որ ասում է կրկին փորձիր, բայց էլի չշահեցիր։ Ես հիմա չեմ ամուսնանում, նպատակ չունեմ, բայց եթե նպատակ ունենամ, քեզ հաշվի կառնեմ։ Մեր աղջիկ լրիվ խառն են։ Հանգստացի Մերի։ Ես կորցնում եմ Ալեքսին։ Արդեն կորցրել եմ, ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Հիմա ինձ մանրամասն պատմի։ Ինչ պատմեմ։ Ալեքսը ինձ տեսավ ու ջղայնացավ, ինքը էլ ինձ չի սիրում։ Ինչ ես խոսում։ Հա, ինքը էլ ինձ չի սիրում։ Ինձ մանրամասն պատմի, խնդրում եմ։ Դու գնացիր Արամի տուն։ Գնացի։ Ալեքսը այդ աղջկա հետ եկավ։ Ինձ տեսավ ու ներվայնացավ։ Անհնար է։ Այդ աղջիկն էլ ժամանակ չկորցրեց, իրերը հավաքեց, որ գնա։ Ու հետո։ Հետո Ալեքսը չթողեց, որ գնա ու ինձ դուրս արեց տնից։ Ոնց քեզ դուրս արեց տնից։ Լավ։ Ես կխոսեմ Ալեքսի հետ։ Դու հիմա ավելի լավ գնաս Սյուզին ասա, թող սենյակից դուրս գա։ Էմիլի։ Ես տուն եմ գնում։ Չեղավ։ Մենք միասին ենք եկել, բնականաբար պիտի միասին գնանք։ Մարդիկ դեռ չեն եկել։
Ու նկատի ունեմ, որ որա կգան։ Ալեքս, ես էստեղ էլ չեմ ուզում մնամ, խեղտվում եմ, չես հասկանում։ Ես քեզ կտանեմ։ Տար, բայց իմ տուն։ Մենք այդ մասին արդեն խոսել ենք։ Ես իմ տուն եմ գնալու ու վերջ։ Ինչ դժվար է քեզ համոզելը։ Հա, դժվար է։ Արի սենց ենք պայմանավորվում։ Քեզ կտանեն քո տուն։ Եթե հնարավոր չեղավ ապրելու, կգնանք մեր տուն։ Սենյակում մի տեղ անկողին կդնեմ ու ես նեղ կապրեմ։ Գնացինք։ Եթե կարոտել ես Հայաստանի թարմ պտուղ բանջարեղենի համնոտը և իհարկե թարմ հացաբուլկեղենի, որը թխվում է տեղում, առանց զբարանելու քայլերը դու հյուրնորդ Հոլիվուդ 12-11 Շերման Վեյ, Ռոյալ Ֆրեշ, ամենամեծ և ամենաապահով ավտոկանգառ բոլոր հաճախորդների համար։ Auto House մեքենաների վերանորոգման առաջատար կենտրոն Լոս Անջելեսում, որտեղ խիստ կարճ ժամանակահատվածում մեր առաջատար մասնագետները կիրականացնեն մեքենաների վերանորոգում։ Auto House մեքենաների վերանորոգման լավագույն կենտրոն Լոս Անջելեսում։ Դիմեք բորցուրտֆայթ հայտնի ատնաբուժ Էբի Սուրուդին, առանց կտրվածքների զի լեզիկ վիրահատության շնորհիվ բժիշկը կապահովի 20-20 տեսողություն, թե կարճատեսության ու թե հեռատեսության պարագայում յուրաքանչյուրի տեսողությանը համապատասխան։ Ձեր աչքի լույսի կապահեմ, իմ աչքի լույսի պես։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Տեղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Շտապեք ներբեռնել Arflix հավելվածը եւ առաջինը դիտել ամենավերջին ու նոր սերիալները, որոնց տվում են Տանդեմ, Դասամիջոց, Վերջին գիշեր, Գերիները 2 եւ այլ ամենահայտնի սերիալներ։ Arflix application-ը հասանելի է բոլոր պլատֆորմներում։ Ներբեռնիր, բաժանորդագրվիր եւ վայելիր Arflix։ Ես ձեր մեջ եղած պատնեշը պիտի հարթվի։ Ես էլ եմ շատ ուզում, բայց այդ երեխան իմ մեջ թշնամի ա տեսնում, չի էլ ուզում ինձ լսի։ Իրան հասկանալ կարելի է, այդ երեխան տեսել ա, թե մայրը ոնց ա տանջում, հիմա չի ներում նրանց, ովքեր մորը լաց են պատճառել։ Դու չես պատկերացնի ինձ համար ինչքան դժվար է, որ իման այս ենց կլիներ, կվազեի քրոջս, կգրկեի ու կասեի, թե ինչքանը միրան սիրում, ու որ իմ համար ոչ մի բան կարևոր չի։ Պեսա, մարդը միշտ տանջվում ա, չասված խոսքի համար, տանջվում ա, չկատարած քայլի համար, չասված ջերմության, այդպես ա, միշտ ափսոսում ա, միայն մարդուն կորցնելուց հետո է հասկանում կորցրածի արժեքը։ Հիմա ես ինձ ներսից ուտում եմ, այդ հպարտությունը ինչի ես անեմ առաջի քայլը, քույրս գնաց այդպես էլ չիմանալով, թե ես ինչքան շատ եմ իրան սիրում։ Սերը էներգիա է, կարծում եմ դու դա գիտես։ Իսկ դուք երբևէ խոսել եք իմ մասին։ Չէ, ինքը չէ սիրում այդ մասին խոսել, պարզապես մի անգամ խոսքի մեջ ասեց, որ ինքը երկորյակ քույր ունի, հետո նկարը ցույց տվեց, ես ատեղից իմացա, որ դուք զույգեր եք։ Ես լավ քույր չեմ եղել, գոնե հիմա քրոջս աղջկա համար մայր լինեմ։ Դրա համար ժամանակ ա պետք։ Էմիլին ինձ չի ընդունում։ Դրա համար նորից եմ ասում, դրա համար ժամանակ ա պետք, դու այդ երեխուն ժամանակ տուր։ Հենց էտա, որ Էլանորայ մահից հետո ես հիմա սարսափում եմ ժամանակ կորցնելուց, ժամանակը շատ արագ է անցնում, ու չգիտես վաղը ինչ կլինի, վախենալու է։ Լավ, արդեն մարդիկ գալիս են, հետո կշարունակենք մեր խոսակցությունը։ Լավ, ես մի հատ հետը կխոսեմ, ուղարկի Վազգենին իմանալով աղբերս, ամեն ինչ անելու է, որ իրա մոտ պայի քեզ։ Արդ չեմ ուզում աղբերս խաբում, խոսք եմ տվել Ալեքսին։ Աղբերս մի խաբում, ես էլ եմ դրան դեմ։ Չեմ ուզում, թե չորով դնեմ, ասեմ չէ,
Արա դատիտը։ Հա, ախպերս, ու կտա։ Ոնց էս դատիս չեմ վախում, ուղղակի չեմ ուզում պապան իմանա։ Խաղ է դա։ Հայ, օրինակ, եթե ես քո տեղը լինեի, գիտես ինչ կանեի։ Ալեքսին կասեի։ Ախպերս, Ալեքսը մասնագիտությամբ իրավաբան է ու օրենքից լավ հասկանում է։ Ու պայմանագիրը ցույց տուր Ալեքսին, թող կարդա։ Ու երկու ախպեր որոշեք ձեր անելունը։ Արդ ճիշտ ես ասում, բայց խաբել եմ Ալեքսին ու հիմա ինչքանով սիրուն կստացվի գնամ, ասեմ, գիտես ինչ կա, խաբել եմ քեզ, հիմա միացես փորձանքի մեջ եմ, կարաս օգնես ինձ։ Ախպերս, սխալվելը մարդու համար է։ Դու ավելավ ամեն ինչը գնա Ալեքսին ճիշտ ասա։ Ճշտից վնաս չկա անգեր։ Ամաչում եմ, է արդ։ Լավ, միացես բան պատկերացրեմ։ Ասենք Ալեքսի մամա, որ դու պրոբլեմ ունես ու իրան չես ասում։ Վիրավորվելու տեղ ունի, չէ՞։ Դե ունի, ոչ չունի։ Պտենում ես ախպերս։ Դե ուրեմն նա ինչ ես անում։ Արդ, բայց կարող ա՞մ ինչև էդ ընտրայի դու խոսաս։ Խոսամ։ Հնեցա ես չեմ վախում խոսալուց, ոչ չէ խուսափում եմ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, աշճան, իմ խոսալը ինչ ա տալու։ Ասենք ինքը ասելու ա, պայմանագիր կա ու թող կատարի կետերը, այդքան բան։ Լավ, աշ, իսկ պայմանագիրը մոտդ ա։ Չէ, մոտս չի։ Սյուզ։ Սյուզի։ Սյուզ։ Սյուզի։ Խնդրում եմ, մերի մի նեղացի, բայց հիմա չեմ ուզում խոսել։ Բան է եղել, Սյուզ։ Հետո կպատմեմ երկար պատմությունը։ Ինչքան ես ճգնավորի նման սենց փակված մնալու։ Մա, ինչ ես ուզում ինձանից։ Մերին էստեղ ասուրջ ենք խմում, արի։ Սուրջ չեմ ուզում, դուք խմեք։ Արի, ասում եմ։ Մերի ջան, խնդրում եմ, դուք գնացեք, ես կգամ։ Լավ։ Արի, Մերի, արի։ Հասանք։ Որն ազեր շենք։ Ես։ Չը համպերես իր էլի դուրը բացեմ։ Կարոտել է իմ տունը։ Դեր համար չէ իր ուզում է տանը մնալ։ Չեմ ուզում չարշահել հյուրի կարգավիճակը։ Հյուրը լավ է, երբ որ երկու օր ա մնում։ Իսկ ես արդեն երկար ժամանակա ձեր տանն եմ։ Ու համ էլ չեմ ուզում իմ գնալուց հետո հետևիցս ուրախանաս։ Չեմ ուրախանում։ Լավ է, որ մեր տանն ես, գոնե ներվերդ կուտեմ։ Էլ չի ստացվի։ Բայց մեկ-մեկ ստացվում էր, ասա։ Հա, բայց ես հասկացել էի, որ դու կատակ ես անում ու ընդունում էի այդ ամեն ինչ նենց ոնց կար։ Բայց նենց էի ճղայնացել առաջին օրը։ Ուզում էի քեզ սպանեի։ Լսի քո սարսափած դեմքն եմ հիշում ու սրբիչով լողանալը։ Բայց դու շատ անամոթներ, հա, կանգնած նայում էիր։ Որովհետև առաջ անգամ էի տեսել, որ սրբիչով լողանում են։ Լավ, հա, սուս, էլ մի խոսա։ Ինչի՞։ Որովհետև ուզում եմ քեզ սպանեմ։ Քանի բարի եմ, սպանի։ Ես մի տեսակ սովորել եմ քեզ, սովորել եմ, որ դու մեր տանն ես լինելու ու միասին սուրջ ենք խմելու։ Հիմա էլ կգաս իմ տուն հյուր։ Շորերս բերեմ հետս, թե ոնց։ Չէ, շորերով չեմ ընդունում։ Այսինքն քո տուն գալու համար պիտի դրամոնդ հանդեմ։ Ալեքս։ Լավ, բան չեմ ասում, որն ա ձեր տունը։ Էնտեղ։ Էսա։ Հա, էսա։ Ինչ ես անում։ Դու ասացի շորերով չես ընդունում, չէ՞։ Է, արի։ Այսօր ա գնում Արսենին։ Չի ուզում Արսենին տեսնի, տեսավ, միասին եք գնաց։ Ես գնամ հետևից։ Իզուր ա գնում։
Չէ, ճիշտ անում, թող գնամ ներողություն խնդրի։ Մեկա չի ընդունելու։ Ինչ կապ ունի։ Բադուք խիչը նստեցիք այս ժամը, ստուգարքեր, հեսա հարցվելու է հետներ չնշանակի։ Հարցեր կային։ Ես նայում էի դրանը, տեսա չեկա, կանհանգստացել էի։ Դու սուրճդ խմի, ես զանգեմ Ալեքսին, արդեն գերեզմաններից եկած կլինեն։ Բայց ինչ ասեք, հա, որ այստեղ եմ եկել։ Չէ, չեմ ասի, հանգիստ եղի։ Ամռան ամենաթեր, ամենասպասված համերգային ծրագիրը հայերի կողմից սիրված Կալիֆոռնիայի լավագույն համերգասրահներից մեկում։ Հունիսի 29-ին հայկական փոփ դիվա Իվետ Ամուկության և Ռեին Գառնացյան։ Հիթեր դարձած երգեր, անմոռանալի երեկո։ Բաց չթողնեք շքեղ և ամենագունեղ երեկոն։ Եվ սա դեռ ամենը չէ։ Ուշադրություն, բոլոր նրանք, ովքեր կգնեն բացառիկ այս համերգի տոմսերը, նրանց սպասվում է հատուկ անակնկալ Յամավայի կողմից։ Այցելելով Յամավա, գրանցվեք, ձեռք բերեք հատուկ քարտ, ցույց տվեք ձեր համերգի տոմսը և ստացեք մինչև $250 խաղալու գումար։ Շտապեք, հունիսի 29-ին հանդիպում ենք Յամավայում Իվետ Ամուկության և Ռեին Գառնացյան, բացառիկ և աննախադեպ երեկոյի շրջանակներում։ Գլխավոր հովանավոր LA Solar Group, մեր տանիքի տակ դուք ապահով եք։ Հովանավորներն են Sherman Way, Mark… Չենք հանդիպի… Երաժշտություն ու սեր, շատ սեր, միայն մեկ երեկո հանրահայտ ու սիրված երգչուհու հետ։ Ակվակալենտեի հանրահայտ The Show դահլիճում հուլիսի 13-ին կկայանա Սիրուշոյի սիրային երգերի երեկոն։ Այս համերգի տոմսերը Հայաստանում սպառվել են հաշված ռոպեների ընթացքում։ Իսկ հիմա այդ սիրառատ երեկոն կարող են վայելել Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները։ Հուլիսի 13-ին, ժամը 18:30-ին, միայն մեկ օր, հատուկ… Չի պատասխանում։ Չվերցրեց։ Հա, դե հիմա Ալեքսը շատ զբաղված է։ Ես Ալեքսին կորցնում եմ։ Չես կորցնում, հանգիստ եղի։ Ես գիտեմ, թե ինչ եմ ասում։ Ուղղակի մի որոշ ժամանակ աչքին մի երևա, մի զանգի, մի գնա, միջև տեսնենք ինչ է անում։ Լավ։ Սուրճը խմենք, ես կգնամ Արամիտուն։ Լուրջ կգնաք։ Այո, կգնամ, որ համոզվեմ, տեսնեմ ինչ է այնտեղ կատարվում։ Ես քեզ չասեցի հեռումն է ինձնից։ Ուզում եմ խոսենք։ Ես քեզ ասելու բան չունեմ։ Ես ունեմ։ Ես չեմ ուզում քեզ լսել, ընդհանրապես չեմ ուզում։ Ես քեզ չասեցի հերումն է ինձնից, որ ինձ տեսնում ես ճանապարհ փոխի։ Ասեցի թե չէ։ Հա, ասեցիր, բայց չի ստացվի։ Մենք երկուսս էլ նույն կուրսում ենք սովորում։ Քեզ չտեսնելու համար պատրաստ եմ համասարան անգամ չգալ։ Այդ կարգի։ Այդ կարգի։ Աննա, ամոթա։ Ամոթա, շատ ամոթա, որ դու չես հասկանում ոնց եմ քեզ ինձ զզվում։ Ինձ հանգիստ թող կլինի։ Լավ, իսկ դու կարդացել ես չկատարելու դեպքում ինչ պետք անես։ Չկատարելու դեպքում պիտի օրվա բյուջեի 10%-ը որպես տույժ մուծեմ։ Չէ, հա։ Ուտ մեծ թիվա։ Ահագին մեծ թիվա։ Դե ուրեմն զանգի դրան, հետո նոր ես Ալեքսին ասեմ։ Աշջան, խոսալը խոսամ։ Ուղղակի մի հատ բան կարի, դի մի հատ քննարկենք, որ հետո չստացվի, որ Ալեքսի իմանա դու ինձ ես ասել։ Ու սխալ բան լինի։ Բայց այսինքն արդ ինչ պահով պիտի սխալ բան ստացվի։ Դե նայ ախպերս, ես ու Ալեքսը ընկերներ ենք։ Հա, չեմ ասում, շատ մտերիմ ենք, բայց ընկերություն ենք անում։ Ստացվում է, ընկերոջ սախբերը պրոբլեմ ունի։ Ու ես ինչ պետք է անեմ, որպես նորմալ ընկեր։ Հասկանում ես, չէ ինչ եմ ասում, աշջան։ Ես իրան պետք է տեղյակ պահեմ։ Բայց եթե ես իրան տեղյակ է պահեցի, ստացվում է, որ դու աղբորդ անտեսում ես։
Չէ, դա էլ չի եղավ ուրեմն արդ։ Դատե հիմա արի քննարկենք, հասկանանք, նենց անենք, որ Ալեքսին չնեղացնենք։ Ոչ ես, ոչ դու։ Դե ուրեմն արդ դու ոչ մեկի հետ բան մի խոսա, ես միանգամից Ալեքսին կասեմ։ Կանանք իրար հետ գնանք Ալեքսին ասենք, ու հետո ես Ալեքսին կտանեմ դրանց մոտ։ Չեղո, դու ուստեղ չես կարող մտնես։ Չես կարող ապրես։ Ստեղ անգամ տարական պայմաններ չկան ապրելու համար։ Ննջասենյակում բացովի լիժանկա կդնեմ ու կմնամ։ Լսի քո դուր գաս այդ գաջոտ մեջ օկների մեջ քնելը, այդ փոշու մեջ քնելը։ Ալեքս, ես այստեղ եմ մնալու։ Էմիլի։ Բայց ի՞նչ վատա, նա ի՞նչ լավ է ամեն ինչ։ Որ խնդրեմ ճամբրուկս կպելես։ Ալեքս, Ալեքս, ի՞նչ ես անում, թող։ Ես քեզ ինձ եմ փրկում։ Ալեքս, բաց թող։ Դու ստեղ չես մնա։ Իջացրու, Ալեքս։ Ես չեմ թողնի։ Ալեքս, իջացրու։ Մի գորա։ Ալեքս, իջացրու։ Բարեբաները կլսեն, մի գորա։ Կխայտարակվես, մի գորա։ Բաց թող։ Ալեքս։ Ալեքս։ Մեկ այս հետ եմ գալու։ Ուղղակի ճամբրուկս վերցնեմ։ Ահա։ Ինչ է ըհն։ Հետ գգաս, բա չէ։ Միչև այդ տունը պատրաստ չլինի, դու հետ չես գա։ Էտով ա որոշում։ Ես։ Իմ հարցերը ես եմ որոշում։ Ասես վերջին գիշերը, պահելենք սիրո պահերը, ամեն օր ու ամեն ժամ հենց ես ու դու։